կարծում եմ BDH-ի ստեղծումը ճիշտ լուծում էր, որտեղ ինքը այնուամենայնիվ արտարածության խորհուրդը որոշակի կախվածություն էր ընդհանրում նախագահի ինստիտուտից. Այդ BDH-ի ինստիտուտը մցնելը ես կարծում եմ ամրացրեց. Բայց անհասկանալի էր, երբ այս իշխանությունը միած ցենց նայես դարը ցենց BDH-ի վրա թողին սա փախան. Սա նշանակում է կամ սուտ հոգեբանորեն պատրաստ չեն քալա դեռ ցենց սուտ մարդկային կապիտալի առումով նման անկախությանը կամ կախվածության էլ ինչ-որ էլեմենտներ դեռ կան, որոնք միջև վերջ կարգավորված չեն. Ինչ լուծումներն են, որ այդ անկախության նաև առումով, որ այսօր իմ համար հենց անընդունելի են, մենք խոսում ենք միայն դատական համակարգի մասին, բայց օրինակ նույն քնչական կոմիտե, նույն ՀԿՑ-ն, երբ խոսում ենք քնիչների անկախության մասին, վերջը դա նույն դատաիրավական համակարգի մասն է կազմում. Երբ խոսում ենք իրենց անկախության մասին, բայց քնչական կոմիտեի պետին, վարչապետը երբ ուզի կարա նշանակի կարա փոխի, սա նորմալ չի, կամ ՀԿՑ-ի պետին երբ ուզի կարող է նշանակել փոխել, նո անունը դրել են կառավարությունն է փոխում, կառավարությունը քաղաքական մարմին է, ուրեմն ըստ էության քաղաքական մարմինը ոչ թե ինչ-որ ժամանակով է նշանակում այդ պաշտոններին մարդկանց և այդ ժամանակի ընթացքում այդ մարդը անկախ է, սա պարտադիր մենք պետք է փոխենք։ Ուղղակի իմ տպավորությամբ մենք երբեք անկախ այդ մարմիններ անկախ կարգավիճակում չենք ունենալու, եթե այն կարգը, որ այսօր կա, շարունակի գործել։ Սրանք այն հարցերը չեն, որոնք ասենց մեկ քայլով ինչ-որ մեկ միտեղ դու ինչ-որ հարց ես լուծում, հարցը լուծվում է։ Ու եւ էական նշանակություն ունի մարդու տեսակը, թե ինչպիսի մարդ է այդ դատավորի պաշտոնում։ Նկատելի է որոշակի սերունդային խնդիր նաեւ, ստեղ չեմ ուզում դրա մեջ խորանալ, բայց այնուամենայնիվ մեր ավելի անկախ դատավորների, եթե փորձում ես վերլուծել ասենց կայացած համբավունեցող սերունդային առումով, ասենց մի սերունդ կա, որը ասենց ավելի վճռական դուրս եկավ եւ ավելի անկախ դուրս եկավ։ Երևի ամեն մի ասենց տերմին կամ ինչ-որ մի բան, որ պետք է անես, պետք է հասկանաս ինչի համար ես անում եւ ինչ պատմական ժամանակահատվածում է դա իրականացվում։ Երբ վեցինգը, ասենց եթե երկրում օրինակ ասենց կոմունիստական երկիրը վերափոխվեց, լրիվ ասենց մեկ ուրիշ բան դարավ եւ այդ ընթացքում փորձում են վեցինգի նման ինչ-որ կիրառել նման կարգի գործիքակազ, մի քիչ ուրիշ բան է, բայց 27, 28 կամ 30 տարով անկախություն ունեցող պետությունը արդեն այդ էտապը անցած պետությունը, ասենց բերես դնես, ասես վեթինգ ենք անում, ասենց զրոյացնում ենք ամեն ինչ եւ սկսում ենք նորա մեզ համար ինչ որ դատական համակարգ ձևավորել, ուղղակի անընդունելի է։ Սա նպատակը մեկն էր, նպատակը մեկն էր, իրենք եկել են իշխանության, գրավել են գործադիր իշխանությունը եւ պետք էր ցանկություն ունեին գործիքակազմ կիրառել դատական իշխանությունը իրենցով անելու համար։ Ուրիշ ուրիշ մոտիվացիա ստի ուղղակի չկար։ Դրա համար մենք հիմա քննարկենք վեթինգ որպես երևույթ ընդհանրապես, թե վեթինգը այս կիրառման կոնտեքստի մեջ։ Եթե այս կիրառման կոնտեքստի մեջ ենք դիտարկում, ուղղակի հիմարություն է։ Ուղղակի հիմարություն է։ Պետք է առողջացնել համակարգը, պետք է բարեփոխումներ իրականացնել, պետք է ինչ-որ լուծումներ գտնել տարբեր հարցերի վերաբերյալ, բայց վեթին կոչեցյալը ոնց մի քիչ ուրիշ օպերայից է, այսպես ասենք, էլ է։ Ոնց իրենք ուզեցին հեղափոխությունը տարածել նաև դատական համակարգի վրա, չէ՞։ Նու փորձեցին տարածեն, այսօր ստացանք այն, ինչ ստացանք, էլ այս պետության մեջ։ Ամեն ինչ քայքայենք, ամեն ինչ ասենց փորձենք կասկածի տակ դնել։ Մի բան ակնհայտ էր իմ համար, որ արդարադատությունը ինչ-որ չափով
մեր այս ֆրագմենտացված նաև դատական համակարգում լոտոյի պես բան է, էլի, նայած այդ գործը ում մակագրվեց, ում չմակագրվեց։ Սա ասեմ, նորմալ երևույթ չէ, իսկապես բան է, էլի, ոնց որ սենց կազինոյի բան է, հա, հանդատ մտածում են, թե այս ում կմակագրվի, ով կընդունի, ով չընդունի։ Հիմա այդ օբյեկտիվ կրիտերիան, որով պետք է առաջնորդվես, դա բան է սարքում քեզ։ Հիմա կամ խորը հավատացյալ մարդ պիտի դառնա, սենց աղոթքի մոն վարի, ասես ում կանգնի, ում չանգնի, կամ սենց մի քիչ ավելի ցինիկ ձևով, ասես դե հիմա էսա, հիմա լոտո է, էլի, բախտը բերես, չբերես, սենց։ Արդարացունը բախտով չպիտի լինի, էլի, հիմա ինչ ասեմ։ Այդ դա երևան գլխավոր հետևությունն է, եւ պետք է ամեն ինչ անել, որ իսկապես արդարացունը լոտոյի չնմանվի։ Ուրեմն հիմնավոր կասկածի տակ ինչ ասես կարագրի, աբսուրդային ինչ-որ մի վիճակներ, դու քրեական գործին ծանոթանում ես, դու կարդում ես, դու տեսնում ես, որ ուղղակի սենց հիմարությունը հիմարությունը վրա սենց կուտակած, և սա դու ընդունում ես որպես ինչ-որ գաղտնիք բան, դրա մասին չես կարող խոսալ, փաստաբանը չի կարող դրա մասին խոսալ, սենց նորմալ երևույթ չէ։ Ուրեմն ստեղ արդեն նույնիսկ չես հասկանում, սա սենց կողմանակի էֆեկտը ինչ որ իրավիճակի, թե սա արդեն սենց սիստեմն է պրոդուկտը, էլ այդ ամբողջ երևույթը, սենց ինք սիստեմն է պրոդուկտը։ Միչեւ հիմա ես այդպես չեմ ջոկել, դա սիստեմը կրկնում է, սիստեմն է բանը, երևույթը, թե դա ուղղակի այդ պահին ինչ որ իրավիճակային ինչ որ քո նկատմամբ հատուկ այդպեսի լուծումը, թե բոլորի նկատմամբ ասա։ Դրա համար ին տպավորությամբ կա և մարդկային գործոն այստեղ, և սիստեմ։ Եվ նույն մարդը կապված է միջավայրից, ինքը կարող է պարզվի, որ և լավն է, և վատն է, դա արդեն կախված է իր սենց նյարդային համակարգից, ինքը ինչքանով է խիզախ, ինչքանով է պատրաստ դիմադրել, իսկ սա նշանակում է, որ մենք դատավորից, օրինակ, կամ քննիչից պետք է ինչ-որ հերոսություն սպասենք, ոչ թե պրոֆեսիոնալիզմ սպասենք, այլ պետք է հերոսություն սպասենք, ոչ թե ասենք ինքը լավ իրավաբան է, թե վատ իրավաբան է, ազնիվ մարդը, թե ազնիվ մարդ չի, ինքը խիզախ մարդը, թե խիզախ մարդ չի։ Երջում մարդ, որ իրավաբանությունն է ընտրում, եթե զուտ խիզախության հարցը, պիտի գնա սպա դառնա, զինվոր դառնա բան, բայց մարդ իրավաբանություն ընտրում է այլ կատեգորիաներից, այլ նպատակներից ելնելով, երբ որ դա է դառնում նաև կատեգորիա, դեֆորմացնում է ամեն ինչ։